Ժամանակ առ ժամանակ քաղաքում իրականացվում են մաքրման աշխատանքներ։ Գարնան անձրևային օրերի հետ օրորի բարձրանում է սիզախոտը, ու այդ պետք է ժամանակին մշակել։ Այժմ կոմունալ ծառայության աշխատակիցները հնձում են այն։ Այս ժամանակահատվածում հաճախ են նմանատիպ աշխատանքները, բայց վերջիններս իրականացվում են ժամանակին։ Ինչպես ձմեռը, այնպես էլ հիմի, սա ձմեռը ձուն կը մաքրեին տեղեկը, հիմի արդեն գազոնների մեջ կը մաքրեն։ Կրնամ ասել, որ աշխատանքը նոր է սկսվել եւ հուսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Ну, այդքան շատ չէ փորձել, բայց կարելի է, էլի փոսկել, մաքրել կարելի է, կամաց-կամաց կարգի բերենք քաղաքը։ Այսինքն մեր քաղաքն է, ես մեմե օգտվելով առիթից խնդրեմ մեր բնակիչներին, որ մաքուր պահեն քաղաքը, այսինքն մեր տունն է։ Պատկերացրեք, որ տունը աղտոտոր պահես, վրա չի խնդա, նույն բանն է մերն է։ Խնդրեմ բնակիչներին պապրոզը քաշեն թավլենգը, պապրոզը պաշկան դանեն թավլենգը, թեքնեն թավլենգը, ինչ ես կենեն, այդպես չի կարելի, կարգի բերել է պետք քաղաքը։